yerazana koronavirüs արդեն Հայաստանում այնպես է տարածվել, որ երկարուց ավելի բարակակեր ունենք եւ մեծ էթի մեկուսացված մարդկանց, ես ուզում եմ ձեր դիտարկումները լսել, որ այս վիրուսի տարածումը Հայաստանում մասնավորապես գյուղատնտեսության վրա ինչպիսի ազդեցություն է կարող է թողնել, որովհետև արդեն այսօր կա նահանգել, որ ցորենը 2-3 անգամ թանկացել է եւ ոչ միայն ցորենը, այս մասով դուք ինչ կարող եք ասել? Նախ ձեզ ասեմ, որ ես ձեզ մոտ ասել եմ, եթե հիշում եք, ասացի, որ այդ տղա այդ միտինգները թող, դրա ժամանակը չի, վերկաց գնա նստիք ու առանձնասենյակ ու կաբինետում եւ ոչ բարով երկրի վարչապետ ես, այդ պարասարապներին հավաքել ես, սկսել ես հետևից այդ մարսպետներին անիմաստ կուպես պարապսարապներին ու միտինգ ես անում, այոյի, որտև թքած ունես, կորոնավիրուս կա, ես կա, ժողջ ջան, ինչի մասն ենք մտածում, կորոնավիրուսը ում շունն է, այն ժամանակ, երբ որ այդ թանկագին ժամանակահատված է, որ պետք էր ուղղակի ստուգման ենթարկել, մեկուսացնել մարդկանց, փորձել գոնե առաջի քարերն անելու, Նիկոլ, ասել եմ քեզ 100 անգամ, քու կարճ խելքով ձեռքեր առնում, հետո ստիպված էր արդեն ժպտալով, հիմա արդեն չես ժպտում, հիմա արդեն շփոթված ես. Այդ ամեն ինչ են, կորցրեցին, թանկ ժամանակահատվածը, որ մենք ունեինք փրկության օղակ որպես. Այսօր արդեն ունենք 235 դեպք. Աստված մի արասը, փոքրիկ Հայաստանում 1000 դեպքը արդեն մահացու վտանգ կդառնա. Ասեմ երկու բառ գյուղատնտեսության համար, եթե հիշում եք, եթե հիշում ես Նիկոլ, քեզ ասեմ լավ. Ասացի այդ տղա վերկաց գնա, առաջի հերթին հացատիկի հարցը լուծի. Գնացիր փոխանակ այդ հարցը լուծես, ասացիր գլուխ գովար, որ ունենք այդ հացատիկը, հիմա հացատիկը 2-3 անգամ թանկացել է. Վաղը մյուս օրը խնդիր է դառնալու. Եթե չարեցիր, այսինքն ես ինչ ասում եմ, դու չես անում. Բայց եթե քո համար պետությունը մեկ է, մենակ քո կաշին է գլխավորը, քո անիմաստ անպետ կաշին, ինչ վերա կաշտիդ, օրինակ կաշվիդ ինչ վերաբերվում է, շատ լավ էլ կատարում ես այդ ամեն ինչը, որնա վերաբերվում է, ասեք Նարեկը խոսում է, որ իկրա ես սիրում հուպտալ, սև խավիար, $3000, հա, իդեպ մի բան էլ ասեմ, շնավոր ժամացուցդ, գրել են այսօր համացանցում կար $9000 ժամացուց շնավոր ունի, բայց Նիկոլ, լվացքի մեքենայի գումարը տվել ես, չէ, 6 տարի չէր կարում տայր, հիմա Նարեկի հանդեպ քրեական գործ են հարուցը, ասի, աղջիկ երեխեն, բաբշե երեխան սրբության սրբոսնա, այդ տղա, քո մտքը ոնց է անցե, որ քո երեխան ցուսվում տա Նարեկի վրա, դու լավ ես պատկերացնում, ես դու ով ես, հա, մի հատ հլը, մի հատ քեզ հաշիվ, դու դու ով ես, անչափած աղջիկ երեխան գնա, դիմում գրի, հա, որ քո քաղաքական Ախոյանին պատժես, հա, ես էր Ռոբերտ Քոչյանի դատը եղավ, արա, մի հատ խելքը գլուխը հավաքի, է, օդում կախված լորերի համաձայն լավ է լակում ես, արդեն չես կարողանում, ասենք առողջապահություն բառը 2-3 անգամ պիտի կրկնես, որ կարողանաս արտաբերես, այդ վիճակն ես քեզ հասցրել, այդ վիճակն ես հասցրել, մի երկու օր չես հրեվում, եթե կամ եթե Սևանում չես պահկվում, ուրեմն մեկ ուրիշ քառակուսու մեջ ես պահկվում, հետո էլ դուրս ես գալի, ոնց որ արդեն ռուսնացման պատշաֆ է, ամենայն հավանականությամբ,
Հիմա ինչ եմ ասում քեզ, ինչ ասում եմ ականջիդ օղ արա, օղ, որտեղ խելք չունես, գոնե տողն արա, գարունա, ճանապարները փակ են լինելու, դու արդեն ասում ես, որ պետք է տարուկես հաշվի առնենք, որ փակ կլինի, որ կորոնովիրուսը կթևածեն, հիշում ես, որ ասում է, ինձ հետով ժողջը, ուտանական արաղով մեկ-մեկ կհանենք, հիմա ինձ հետով չհանեցիր, այն որ ասում է, կորոնովիրուսը ում շունն է, կարողա չալոյի շունն էր, արա, ինչևից է, դիմա գարնան մեջ ենք, արդեն մեկ ամիսը, մարդ ամիսը վերջանում է, գյուղ նախարարությունը, ինչ ուզում է սարա, ոնց ուզում է սարա, սաղեն լակոր լուկները լծել է սեն ազգային ժողով, ուրեմը դիր, առաջնահերթ, գյուղ նախարարությունը վերականգնի, մտածի վարկավորես գյուղացուն, այն գյուղացուն, որ ի դեպ 4-5000 դրամի համար հելը քեզ հավատումը, հելը քուպես ապիկարին հավատումը, հույսով եմ, որ այսա դիմացի ինչ-որ կատարվի, արդեն չեն այդենց մաշումը, այդ հավատնել ես մաշում մարկանց մոտ, քեզ հավատացողներին ես արդեն այն կողմ գցել, քու վարքագծով, գյուղացու ձեռքը բռնի, այդ սուտ, այդ որ քիտդ, հենց որ քիտդ բռում ես, սուտ ես ասում, ժողջան ասա, վարկերը կոպերատիվները կբացենք, վարկերը այդ կոպերատիվների մասին մեռանք, 4-5-ը մենակ ես եմ ասել, MTS-ների մասին, որ գյուղացին այսօր տրակտոր չունի վարության կանելու համար, շարքացան չունի գյուղացին, վերջը կոմբայն չունի, որ բերքը հավաքի, ճանապարհներն փագեն, ցորենը թանգանումը, էլի է թանգանալու, հացահատիկային կուլտուրաներն են թանգանալու, վաղը մյուս օրը խնդիրը առաջանալու, որ այդ խնդիրը չառաջանա, այսօր պետք է, հողերը ցանվեն, հողը պետք է ցանի գյուղացին, պետք է մշակի, գարնանացան ինչպես է իրականացվելու, շուտով գարնանացան է, արդեն սկսվել է այդ գարնանացանը, արդեն սկսված է, հարավ արդեն էսա, պետք է արդեն վերջացնի գարնանացանը, և ես ամեն ինչը կազմակերպելու համար գնա վերենգի քու կաբինետում, գնա աշխատանքի, աշխատողը չես, գնա ձև արա, անդեղ ստի ծերևա, իբրդեն դեն նստաց ես, լուրջ գործով ես զբաղված, մեկա, խելոք, այդ տրամանբանությունը չունես, ոչ այդ գիտելիք ունես երկիր կառավարելու, բայ ինչ անեն քու հետ, գնա գոնը ձև արա, որ երկիր ես կառավարում, մի վերցրակու վրա են, մեկին են տղային նշանակել ես կու տեղակալին, պարետ ես նշանակել, մի հատ ես դա ինչերից է խոսում, ինչը ինչ անում, իվերջո պետքա լուրջ միջոցառումների պլան ունենաս, առաջի պլանը պետք է լինի սննդամթերքը, երկու ամիս հետո կարող ես այլ վիճակի մեջ ընկնենք սննդամթերքով, դա չլնելու համար պետք է գարնացանը կազմակերպվի, գյուղացուն վարկտու, գյուղացուն բացի վարկից, ուղակի, ով որ կցանի հեկտարներով, հող, ծորեն կցանի, նման կուլտուրաներ կցանի, եգիպտացորեն կցանի, ուղակի ձրի, հենց ենպես գումարներ դու գյուղացուն, կանչի, մեկա, այդ պարգևատուրումներով լապում եք, չէ այդ ամեն ինչը, ուղիկ լապում եք, պարգևատուրման անվան տակ, այդ կերակար տաշտ դելեք դիմասներ լապում եք, դրա ինձ միատ ձեր կաշի, դու դա բժիշներին, մարկանց ովքեր կանգնած են ուղիխ, իրենց կյանքը վտանգելով մարկանց են պրկում, նրանց դու այդ պատկերը պարգևատուրների գումարները, քու լակոտների գրպանը մի լցրա, այդ արդեն ծիծաղելի չի, դա հանցակազմ է պարունակում, այս ամեն ինչ է, պետք է զուգորդվի գյուղացու ձեռքը բռնելով,
կանչիր համայնքապետերով, աղաչի, պաղատի, մարդցուցակներ վերցրա, վարկ վերցրա մարդանց գումարտ ու որպեսի մեր խամու խոպան հողերը արդեն քանի ինչ եկել ես երկու տարվա մեջ մի 30% խամու խոպան ավելացել, գնան ցանեն, երկիրը կկանգնի ծանրագույն վիճակի առջև, այդ ամեն ինչը չլինելու համար այսօր պետք է աշխատես, ոչ թե գնաս պահկվես այդ տղա, բա ո՞նց անեն քու հետ, արդեն երրորդ անգամ ասում եմ, քու պեսը պետք է վաղը մյուս օրը իբրև գերագույն գլխավոր հեղուկ խմած դուրս ես գալի, ես գերագույն գլխավոր հեղուկ, ոչ լինի քու պես գերագույն գլխավոր հրամանատարը, եթե ստից միած սերժանտի կարգադրություն կարող ես ստանել, գնա արա, տես գյուղատնտեսությունը ինչ պետք է լինի, ինչպես պետք է զարգացնենք, մնաց ամիս ու կես մենք ժամանակ չունենք, քու խելքին ընկնենք, ես իմուր կհասնենք, առանց տոկոսի, առանց ոչի բանի, նվեն ուղակի նվիրատվությամբ գումարտ ու գյուղացուն տոգնա վարության քանի, կանչի հետ քու ԿՊԱ-ական են, գյուղացների մեջ բավականին մարդիկ կան, որ քու խելքին են ընկե, գոնե դրանց դու այդ գումարները թողնան ցարեն այդ մարդիկ, որպեսզի դուրս գանք այս վիճակից, էլ չեմ ասում այդ բժշկության մեջ ինչ է կատարվում, հիմա ուղղակի չեմ ծավալվում, թե դու ինչեր ես անում և քու մարդիկ ինչեր են անում, քանի որ խնդիրը այսօր այս կորոնովիրուսից դուրս գալն է, որ ազգովին կարողանանք դուրս գալ, ջանդամ քու գլուխը դու կաս կամ չկաս մեկը, բայց ես չեմ կարողացել ջանդամ Հայաստանի Հանրապետության գլուխը, Հայաստանի Հանրապետությունը իմ հանրապետությունն է, ես նրա պաշտպաններից մեկն եմ, դու էլ ոչ բարով վարչապետ ես, որը պետք է այս ծանր վիճակում երկիրը այս վիճակից հանի, մի հատ քեզ թափ տուր, աշխատեն օդում կախված լոյերի համաձայն պատշաֆ է չլնես, որ առողջապահություն բառը գոնե կարողանաս հանգիստ արտասանել և չպահկվես ժողովրդից։